Հարց. Ե՞րբ է Աստվածը սկսվել գոյություն ունենալ։ Պատասխան. 1. Աստված հավերժ է, առանց սկիզբի ավարտի։ Ելք 3:14։ Աստված Մովսեսին ասաց. Ես եմ, որ ես եմ։ Ապա ասաց. Այսպես ասա Իսրայելի որդիներին. Ես եմն ուղարկեց ինձ ձեզ մօտ։ 2. Աստված եղել է, կա, կլինի։ Հայտնություն 1:8։ Տեր Աստված ասում է. Ես Ալֆան Օմեգան եմ, նա, ով կա, ով եղել է, ով գալու է, ամենակարողը։ Հայտնություն 4:8։ Չորս կենդանիները, որոնք ունեին վեցական թեր, ամբողջովին պատված էին աչքերով, անընդհատ ասում էին. Սուրբ, Սուրբ, Սուրբ է Տեր Աստվածը, ամենակարողը, ով եղել է, ով կա, ով գալու է։ 3. Աստված անփոփոխ է։ Եբրայեցիներին 1:12։ Դու նրանց փաթաթելու ես ինչպես պատմուճան, նրանք կփոխվեն, բայց դու նույնն ես, քո տարիները չեն ավարտվի։ Եբրայեցիներին 13:8։ Հիսուս Քրիստոսը նույնն է երեկ, այսօր, հավիտյան։ 4. Աստված անշեջ է, անմահ։ Ա Տիմոթեոս 6:16, 17։ Միայն նա է անմահ, բնակվում է անմատչելի լույսում, որին ոչ ոք երբեք չի տեսել, չի կարող տեսնել։ Նրան պատկանում է պատիվն ու հավիտենական զորությունը։ Ամեն։ Հարստացածներին պատվիրիր, որ հույսները չդնեն անցողիկ հարստության վրա, այլ Աստծո վրա, ով առատորեն տալիս է մեզ ամեն ինչ։ 5. Աստծուն կոչում են հավիտենական Հայր։ Եսայի 9:6։ Քանի որ մեզ երեխա ծնվեց, մեզ որդի տրվեց, իշխանությունը կլինի նրա ուսերին։ Նա կկոչվի հրաշալի խորհրդատու, ամենակարող Աստված, հավիտենական Հայր, խաղաղության իշխան։ 6. Աստծուն կոչում են Նա՝ կենդանի Աստված։ Երկրորդ Օրինաց 33:27։ Հավիտենական Աստվածը քո ապավենն է, նրա հավիտենական բազուկները քեզ պահպանում են։ Նա քո առաջից քշելու է թշնամուն, ասում է. «Կործանիր նրանց»։ Եբրայեցիներին 10:31։ Ահավոր բան է ընկնել կենդանի Աստծո ձեռքերի մեջ։ 7. Աստված հավիտենությունից հավիտենություն է։ Սաղմոս 90:2։ Նախքան լեռների ծնվելը, մինչ երկիրը տիեզերքը ստեղծվեցին, դու Աստված ես, հավիտենությունից հավիտենություն։